Երևան 2025 թվական տեղի ունենում ֆիլմի շնորհանդես, որ պատմում է մեկ տարի առաջ Երևանում կատարվածի մասին, Մարտամ Սինջեր հեղեղներ, Ադմիրալ Ավինյանը քաղաքապետարանի նավը հաջողությամբ դուրս բերեց Ավանի կամրջի տակի չրհերերի ալեկոծ փոթորիկների արանքից, բայց ահա ապրիլյան չրհերերի ժամանակ Արգավանդի հանգույցի կամրջի տակ Հովիկ Ավազարյան Սուզանավը անկում ապրեց և Մոզեի Այգուբենով լսվում էր անձնակազմի աղեկտուր ճիչ օգնության մասին և վերծանողները քաղաքապետարանում ստանում են ընդամենը մի կոդ, ԱՊԶ-ը, այսինքն նավապետը ծովակալը զբաղված էր ԱՊԶ-ներ ստորագրելով, դրա համար Հովիկ Ավազարյան նավը, Սուզանավը անկում ապրեց։ Ֆիլմի ռեժիսոր մեր Օսկար ակիր Պեդրո Ալմադովարը, պրոդյուսերը Պեդրո Ձարոկյանը։ Մենք թատրոն չենք եկել, թեմայի շուրջ։ Ուրեմն, սիրելի երևանցիներ, մենք ինչ ենք տեսնում։ Երևանի գործող իշխանությունը ուղղակի հավես չունի ավականու նիստ անցկացնի, ասվում է 3-4 օր կտևի։ Երևանը ավականու բանու գործանուն ի՞նչ է։ Թե դա մեծամասնություն հենց կցել կցմցելով սարքել եք, դուք հավաքվեք այդ որոշումները կայացրեք, գնացեք, էլ կոչել մեր ելույթներից ինչ-որ հենց նյարդային զգայուն արձագանքներ տվեք, էլ իմաստը ո՞ն է այս հավաքների։ Սիրելի ժողովուրդ, ԿՊԿ-ն Երևանում չունի լեգիտիմ իշխանություն, նույն պատկերն է նաև համապետական մասշտաբով։ Նիկոլ Փաշինյանը 21-ի խարտայթ խորհրդարանական ընտրություններին մասնակցել է մի ծրագրով, բայց իրականացել ամբողջությամբ դրան հակասող քաղաքականություն։ Պարզապես Փաշինյանը խաբելի ընտրողներ և հետևաբար լեգիտիմ չէ։ Փաշինյանը խոստանում էր Արցախի ինքնորոշման իրավունքի պաշտպանություն, նախկին լրիվ պահանջների դեօկուպացիա։ Համարում է, որ Արցախահայությունը չի կարող ապրել Ադրբեջանի ենթակայության ներքո։ Հայտարում է, որ Հայաստանը հանդիսանալու է Արցախի անվտանգության երաշխավորը, խոսում էր խաղաղության դարաշրջանից ու ենթվում պաշտպանել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Իրականում ունեցավ ճիշտ հակառակը, 22-ի հոկտեմբերի 6-ին Պրահայում Փաշինյան Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, դրա հնարավորություն տալով Ալիևին բլոկադա ենթարկել Արցախն ու նախորդ տարվա սեպտեմբերին ամբողջությամբ հայաթափել այն, իրականացնելով էթնիկ զտում։ Փաշինյանի խոստացած խաղաղության դարաշրջանից միայն կեց խոստումներ են մնացել։ Հայաստանը շուրջ 200 քառակուսի կիլոմետրից ավել տարածքներ է կորցրել ու նա հիմա նոր զիջումները ուրախացում է նոր զիջումներից։ Տիրախում այդպես Տաուշի մարզը հիմա էլ արդեն ցեղասպանության զոհերի անունները հիշատակելով իբրև թե դա են գնում Կասկածի տակ։ Շտամին Հայաստան դիտարկում է որպես արևմտյան Ադրբեջան։ Այս պայմաններում Փաշինյանը մեր բանակ տամրապնդելու, մեր բնական դաշնակիցների հետ հարաբերությունները խորացնելու փոխարեն, մեր երկիրը դարձել է աշխարհաքաղաքական բախումների տատերաբեմ, առաջնորդվելով բացառապես անձնական կուսակցական շահով, որոնք հակասությունի մեջ են մեր երկրի շահերի հետ։ Սիրելի երևանցիներ, այս պահին մենք բոլորս պետք է արձանագրենք, որ Երևանի ավականին գործող ադմինիստրացիայի ջանքերով դառնում է անգործունյա, ոչ թափանցիկ, երևանցուն հաշվետվություն չներկայացնող մի կառույց, չզեկուցվողի անվան տակ բերվում են տարբեր շահեր սպասարկող ավականու որոշման նախագծեր, որոնք միտված են այս կամ այն անհատի մասնավոր բիզնես շահերի սպասարկմանը։ Նաև Հայաստանը սկզբունքով են դեմ եղել, շարունակելու է դեմ լինել չզեկուցվող հարցերի և կարող եմ նաև հայտարարել, որ սա ամբողջությամբ նմանակում է կառավարության գործելաոճը։
Առաջում հասկանա։ Պարոն Սուկյասյան, թեմայի վերաբերյալ չխոսալու համար դուք ստանում եք նկատողություն և ուզում եմ հիշեցնել հարգելի գործընկերներ, որ այստեղ հարցերը և ելույթները կարող են հնչել կոնկրետ նախագծի վերաբերյալ։ Եվ ևս մի բան եմ ուզում հիշեցնել մեր ընդդիմադիր խմբակցությունների անդամներին, որ մեկ անգամ ձեր առաջարկով հարգելիներս բոլոր չզեկուցվող հարցերը դարձրեցինք զեկուցվող, և դուք ցուցադրաբար դուրս եկաք այս դահլիճից և գնացիք, և մենք մնացինք զեկուցվող հարցերը հերթով քննարկեցինք, ոչ հարց տրվեց, ոչ ելույթ եղավ, դուք էլ դահլիճից դուրս եկաք։ Հետևապես, երբ որ նման բան խոսում է, քիչ ցած վերադարձեք այդ ձեր առաջարկը, մի անգամ ընդունել ենք, և ձեր առաջարկով շարժվել ենք, տեսել ենք ձեր գործողությունների հերթականությունը։